Եթե տասնամյակներ առաջ ամուսնալուծվել նամոթալի էր համարվում, ապա այժմ այն կարծես հասարակության կողմից ընդունվում է որպես բնական երևույթ։ Ըստ մասնագետի, ամուսնալուծության հիմնական պատճառներից մեկը ընտանիքում դերերի բաշխումն է, որը մեր օրերում ժամանակի ընթացքում ինչ-ինչ պատճառներով փոփոխության է ենթարկվել։ Մյուս խնդիրը, որ ընդգծում է հոգեբանը, տնտեսական և ֆինանսական հարցերն են, որոնք շատ հաճախ առաջ են բերում անցանկալի վեճեր։ Մարդիկ նայում են 4 կողմը, հագնվում են, թանկարժեք մեքենաներ են քշում, թանկարժեք ժամացույցներ ու ոսկեզարդեր են կախում։ Ինչ անեն, չեն կարող, ամուսինը չի կարող, չի հասցնում, և ամբողջ խնդիրը նա է, որ նա մեղք չունի։ Հա, բայց դու մենք չենք կարող բոլորին հասկացնել, որ ամուսինը մեղք չունի, որ նա դժվար հազիվ է վաստակում։ Ինչպես նշում է Սերյան Ամիրյանն, առավել դժվար հաղթահարելի է համարվում ամուսնության առաջին 5 տարիները։ Այն հաղթահարելուց հետո էլ առաջ է գալիս մեկ այլ խնդիր։ Ընտանիքում փոքրիկի ծնունդը միանշանակ ցանկալի ու ամենասպասված իրադարձությունն է, ու հենց այս ընթացքում է, որ զույգերը պետք է ճիշտ հասկանան միմյանց։ Մասնավորապես տղամարդը պետք է գիտակցի, որ երեխայի ծնվելուց հետո ընդունելի է, երբ կնոջ ուշադրությունը կենտրոնանում է փոքրիկի խնամքին։ Այսօր ցավոք սրտի ընտանեկան հարաբերություններում եւ առհասարակ բացակայում է հանդուրժողականության մթնոլորտը եւ ճիշտ հաղորդակցվելու կարողությունը, ինչն անչափ կարևոր է ամուր ընտանիքի կայացման համար, փաստում է հոգեբանը։